Și ընդհուլտությունների արագ տրամադրում բարելավված բիզնես գործընթացը չելի նոտարական ծառայություններ։ Երևան համայնքը միջազգային գործընկերների հետ ոլորտային բարեփոխումների կարևոր քայլ է կատարում, մեկնարկելով հանրային ծառայությունների թափանցիկության, հաշվետվողականության և մատչելիության ամրապնդում կառավարման տեխնոլոգիաների միջոցով ծրագիրը։ Այսօր մենք խոսում ենք մի կարևոր ծրագրի մասին, որը սկիզբ է դնում Երևանի քաղաքապետարանում մեծածավալ փոփոխությունների, որով որ մարդիկ քաղաքապետարանի հետ հարաբերվելիս ժամանակ չեն կորցնի եւ կստանան այն արդյունքը, որը որ ստանում էին ամիսներում, կստանան նույն օրվա ընթացքում։ Երևանը կլինի համայնքների ծառայության թվայնացման օրինակ, որը կտարածվի Հայաստանի մնացած բոլոր համայնքներում։ Հայաստանի կառավարության ու Երևանի քաղաքապետանի կողմից համաշխարհային բանկի հետ համատեղ իրականացվող ծրագիրը կֆինանսավորվի Մեծ Բրիտանիայի լավ կառավարում հիմնադրամի միջոցներով։ Հայաստանն իր հանրային հատվածն արդիականացնելու և թվային վերափոխումը պատրաստակամորեն ընդունելու հստակ հանձնառություն է դրսևորել։ Միացյալ թագավորությունը թվային նորարարության զգալի փորձ և փորձառություն ունի, և ուրախ եմ, որ հիմնադրամը ֆինանսավորում է այս նախագիծը։ Շատ կարևոր է, որպեսի կանոնավոր կերպով հետազոտությունները իրականացվեն քաղաքապետարանի կողմից, ինչի արդյունքում հնարավոր կլինի հասկանալ իրական կարիքները և դրա հիման վրա բարելավել ծառայությունների որակը։ Ուսումնասիրությունից հետո պետք է անենք այնպես, որ ծառայությունների մատուցումից քաղաքացին կողմնա, ինչի չահելու է նաև տնտեսությունը։ Պատմականորեն Երևանի քաղաքապետարանը բավականին բյուրոկրատական համակարգի ընկալում է ունեցել և իրականում այս ծրագրի հիմնական նպատակն է այդ ընկալումները փոխել։ Նախագիծը կյանքի կոչելու համար վեր են հանվել բոլոր այն խնդիրները, որոնք դժգոհություններ են առաջացնում բնակիչների շրջանում, կլինեն նաև առցանց հարթակներ և բջջային հավելվածներ։ Գլխավոր հատակագծի հստակեցում, օնլայն քարտեզների վրա տեղադրում, գոտիավորման նոր նախագծեր, սա մի կարևոր սկիզբ է, որով որ Երևանի քաղաքապետարանը հայտարարում է, որ հին մեթոդներով, հին ձևերով այլևս չի ուզում աշխատել և ուզում է արդիականանալ, ավելի հասանելի դառնալ և ավելի քաղաքացիական կենտրոն դառնալ։ Երևանի քաղաքապետարանի, համաշխարհային բանկի, Հայաստանում միացյալ թագավորության դեսպանության ու Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության միջև ստորագրված փոխմբռնման և գործընկերության բազմակողմ հուշագրով պաշտոնապես տրվեց ծրագրի մեկնարկը։